Հակի այսօրվա հանրահավաքում Արամ Մանուկյանը բարեր չեր խնայում Սերժ Սարգսյանի իշխանությունը բնորոշելու համար։ Կամ մենք թույլ ենք տալու այս ողմակին, այս որբրամոլներին, այս չկշտացողներին, այս երկիրը սպառողներին շարունակել։ Բնականաբար Արամ Մանուկյանը հույս ունի, որ ժողովուրդը թույլ չի տա, կարևորը որ մարդիկ իրենց ակտիվությամբ վախեցնեն այս իշխանություններին։ Մենք ունենք երկու հակառակորդ՝ Սերժն և մեր անտարբերությունը։ Ես չգիտեմ որն է ուժեղ սրանցից։ Բայց այս երկուսը գումարած իրար, մեզ կարող են հաղթել։ Լևոն Զուրաբյանն ասում է, որ ոչն այսօր արդեն հաղթանակած է, պետական մարմիններն էլ են հասկացել, որ ամեն ինչ արվում է միայն մեկ մարդու իշխանության պահելու համար։ Իշխանության մեջ շատերը ցուցաբար օգնում են Սերժ Սարգսյանի վերակառուցման այս ջանքերին, բայց տակից գործում են լրիվ հակառակ ուղղությամբ։ Իշխանությունն ըստ Լևոն Զուրաբյանի օրերս սոցիոլոգական հարցում է պատվիրել ԱՅՈ-ի ու ոչի կողմնակիցների թիվը հասկանալու համար, արդյունքը խայտառակ է։ Ոչերի քանակը իրենց պատվիրված սոցիոլոգական հարցումներով 3 անգամ ավելին է, քան ԱՅՈ-ի քանակը։ Հանրահավաքի եկած քաղաքացիները վաղուց կողմնորոշվածներն են, նրանք մինչև կոկորդը կուշտ են Սերժ Սարգսյանի ցանկացած նախաձեռնությունից։ Ինչի համար ես ասեմ ԱՅՈ, որ իրանք ամբողջ տնտեսությունը գցել են գետնին, դա մեկ։ Ոչ մի բան չեն անում, միայն աշխատում են ուտել և ուտել։ Ձեզ ոչ եմ ասում նրա համար, որ նոր սահմանադրությունը, ստրկացման սահմանադրությունը։ Երևան մուլ աշխատողներից բոլորին ստիպում են գնացեք Արագկիրի շրջանից ամեքդ 3-ական պասպորտի քսերոքսներ բերեք, եթե չէ ձեզ աշխատանքից կվրընդենք։ Սերժ Սարգսյանը բարի գործ հայ ազգի համար անելու, դա հեքիաթ է, հեքիաթ։ Որովհետև իր եկած օրվանից Հայաստան եկած, նա միշտ հայ ազգին ուզեցել է ոչնչացնել։ Հանրահավաքն ավարտվեց երթով, հաջորդ հանրահավաքը կլինի դեկտեմբերի 3-ին։